Պարմայդան շնորհակալություն, որ ժամանակ գտաք մեզ հետ խոսելու համար։ Փաստորեն այսօր ապրիլի 6-ն է, այն հրադադարը, որի մասին հայտարարվեց երեք, կարծես թե որոշակի տրամաբանությամբ պահպանվում է։ Ես կուզեի մի քիչ խոսենք տեղի ունեցող գործընթացների հետ կապված միջազգային արձագանքներից և Արցախի և Հայաստանի ըստ ձեզ դիրքորոշումների, եթե պիտի լինեն այդպիսի փոփոխություններ կամ ինչ-որ շտկումներ, հա։ Նա սկսենք նրանից, ինչպես է գնահատում ԵԱՀԿ Մինսկի խմբի հայտարարությունը երեք երնայում արված։ Նախ առաջ ես եմ շնորհակալ այս հանդիպման համար, որ և նրան համար, որ դուք այցելել եք Արցախ այս թեժ օրերին։ Ինչ վերաբերում է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ Մինսկի խմբին հայտարարությանը, նա էլի անհաս էր, իհարկե լավ է, որ նման արձագանք կա, որ հավաքվել են, քննարկել են, ցույց են տվել, որ միջազգային հանրությունը մտահոգված է իրավիճակով, ոչ են արել, որ զինադադարի ռեժիմը պահպանվի և այլը, բայց մեծ թերություն այդ հայտարարության մեջ այն է, որ այդ հայտարարությունը, ինչպես որ շատ ուրիշ հայտարարություններ, որոնք հնչել են այս վերջի օրերին, անհասցե են և դա հնարավորություն է տալի Ադրբեջանին անպատիժ մնալ և շարունակել իրեն որդեգրած քաղաքականությունը, որտև այսպիսի լղոզված կոչերը չեն կարող հասնել իր բուն նպատակին։ Տեսեք, փաստորեն առաջին օրերին հենց, հա, էսկալացիայի ապրիլի 2-ից սկսած եղան առանձին հայտարարություններ, բայց դրանք կարծես շատ հակիրճ էին և ըստ էության որևէ ակտիվ ներգրավվածության, ինչպես համանախագահող երկրների, այնպես էլ տարածաշրջանային և համաշխարհային խաղացողների չեղավ։ Կան շահարկումներ, որ ինչ-որ առումով սա նախապես համաձայնեցված էր կամ ինչ-որ մայրաքաղաքների տեղյակ էին պահել, դուք այդպիսի տպավորություն ունեք։ Իմ տպավորությամբ բոլոր շրագրգիր կողմերը կամ նաև այն պետությունները անգամ և կազմակերպությունները, որոնք ուղղակի շարժ ունեն այս տարածաշրջանում, իրենք ևս արձագանքել են, այսինքն այն տպավորությունը և այս առումով աննախադեպ էր այդ հայտարարությունների քանակը և ակտիվ ինտենսիվությունը և օպերատիվությունը, այսպես ասենք, հենց որովհետև հենց առաջի օրվանից սկսվեց այդ հայտարարությունները, այդ ուղղությունները կողմերին։ Չեմ կարծում, որ ինչ-որ համակարգված աշխատանք կա, ինձ թվում է սրանով միջազգային հանրությունը փորձել է ցույց տալ, որ իրենք շահագրգռված չեն, որ այս տարածաշրջանում նոր պատերազմ է։ Սա կարող ենք գնահատել որպես քառորյա պատերազմ, արցախյան երկրորդ պատերազմ։ Բայց մի ավելացումով, որ լոկալ պատերազմ էր, այսինքն առաջի պատերազմը լայնածավալներ և գրեթե բոլոր բնակավայրերն ռմբակոծ Արցախի Հանրապետության, այս անգամ սահմանամերձ գոտում էր հիմնական գործողությունները, առաջի օրերին կարելի ասել սահմանի ամբողջ երկայնքով, մնացած օրերին հիմնականում հյուսիս արևելյան և հարավ արևելյան հատվածներում։ Բայց որ պատերազմ էր, դա փաստ է։ Հա, իհարկե, պատերազմ էր իր ամեն ատրիբուտներով, նաև իր ինֆորմացիոն բաղադրիչով, քարոշչական մեքենաներ աշխատում և այլ, այսինքն այս առումով բոլոր բաղադրիչները, գործիքները օգտագործում էին կողմերի, բոլոր երեք կողմերը։ Ինֆորմացիոն տարածքում, հատկապես միջազգային մամուլի տեսանկյունից, ուշագրավ բան տեղի ունեցավ, եթե առաջին երկու օրերը այսպես կարծես թե անհասկանալի տեղեկատվություններ էին տարածվում, ապա պարզ դարձավ երրորդ օրն արդեն, ամսի 4-ի երկրորդ օրը, այսպես ասենք, որ Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչները տարբեր մայրաքաղաքներում հրավիրվում էին միջազգային մամուլի հետ։ Սա ինչով եք պայմանավորվում,
Կատյունեմ Վաշինգտոնում մեր ներկայացիչը, Փարիզում մեր ներկայացիչը։ Նախ տարանում, որ միջազգային այդ գոնե լարատվամիջոցների մակարդակով լարագրողները կամ համագրությունները հասկացել են, որ իրոք սա պատերազմ է Արցախի և Ադրբեջանի միջև։ Հետո գիտեք, որ Հայաստանի զինված ուժերը համիջապական մասնակցություն չեն ունեցել այս ամենում, կային հազարավոր կամավորներ, մենք բոլորին շնորհակալ ենք այս մասնակցության և այս բարոյական աջակցության համար։ Այս ակներ է։ Բայց քանի որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը անմիջապես չեն մջամտել և Արցախի պաշտպանության բանակի ուժերը և կամավորականների ուժերի հետ միասին բավարար էր այս ոտոտնձգությունները կանխել, և երևի պատճառներից մեկն էլ այդ էր, այսինքն այս երեք հակամարտող կողմերից երկուսն էին Ադրբեջանն ու Արցախի Հանրապետությունն էին անմիջապես մասնակցում այս հակամարտությանը, կամ լոկալ պատերազմի երկու զինված ուժերն էին մասնակցում։ Նաև գնալով իհարկե նաև միջազգային հանրությունը կգա այն եզրակացությանը, նաև լարատվամիջոցների օգնությամբ, որ Արցախի Հանրապետությունը ինքը սուբյեկտ է, ոչ թե հակամարտության օբյեկտ է, այլ խաղացող է, սուբյեկտ է, ունի մարտունակ զինված ուժեր, և այդ ուժերը ապացուցեցին, որ իրենք իրոք մարտունակ են և ի վիճակի են կանգնեցնել նման ոտնձգություններ, և սա ևս մի ապացույց է, որ սուբյեկտ լինելու առումով ապացույց է, և ինձ համոզված եմ, որ հետագայում այս գործոնի հետ ավելի շատ են հաշվի նստելու, թե միջնորդները, թե ընդհանրապես միջազգային խաղացողները։ ՀՀԿ Մինսկի հավաքը անդամպետությունների ուրեմն համատեղ հավաք վաղուց չենք ունեցել, այնուամենայնիվ տեղի ունեցավ որոշակի անսպասելիությամբ, և դրանից անմիջապես առաջ սկսեցին դուրեր տարածվել այն մասին, որ Ռուսաստանի բարձրաստիճան պաշտոնյաներ նախատեսում են այցելել ունենալ Բաքու և Երևան։ Ինչ որ կերպ կապում եք այս երկու գործընթացի իրար հետ, ասել ուզե, արդյոք սա կերպ էր Ռուսաստանի միանձնյա խնդիրը լուծողի դիրքից հանելու կամ թույլ չտալու, որպեսզի դա այդպես լինի։ Ինձ թվում է, քանի որ այս խախտումները կամ այս լոկալ պատերազմը աննախադեպ էր երծավալներով և կորուստների առումով և այլը, այսինքն 94 թվականից է վեր, արդեն բազմաթիվ անգամ խոսվել է դրա մասին, երևի հիմնական դրդապատճառը այդ էր, որ Մինսկի խումբը հավաքվի և հայտարարություն ընդունի։ Նաև գիտեք, որ հատուկ նիստ կար մշտական խորհրդում, որտեղ համանախագահներից Գորլիկը մասնակցեց և դեսպան Կասպուշիկը։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի դերին, ասում է Ռուսաստանը և որպես համանախագահող երկիր և որպես այդ համանախագահող երկրների մեջ ամենա մեծ ազդեցություն ունեցող տարածաշրջանում խաղացող, պետք է իր դերակատարություն ունենար, և ես դրա հետ եմ պայմանավորվում այն ակտիվությունը, որ ցուցաբերվեց և Ռուսաստանի Դաշնության նախագահի մակարդակով և Պաշտպանության նախարարի Արգյոս նախարարի։ Այս օրերին գիտեք, որ վարչապետ Մեդվեդևը պետք է այցելի Երևան ու Բաքու։ Ինձ թվում է, այս առումով նաև երևի կա բարոյական ասպեկտ այս ամենում, քանի որ այն զենքերը, որ կիրառվել է Արցախի Հանրապետության դեմ, Ադրբեջանը գնել է Ռուսաստանից, այսինքն ու մեծ դժգոհություն կար և կա հայկական հասարակության մեջ այդ հարցի հետ կապված, և ինձ թվում է, այդ բարոյական գործոնն էլ է իր դերը խաղացել, որ Ռուսաստանը ավելի ակտիվ լինի կայունության ապահովման հարցում։
սոցիալական ցանցերում, մամուլի միջոցներում, փորձագիտական շրջանակներում բավականին լայն քննադատություն եղավ Հայաստանի արտգործնախարարության, այսպես ասենք, կամ պասիվության, կամ անգործության նույնիսկ մեջ մեղադրելով, հա։ Ինչպես եք գնահատում այս գործընթացում Հայաստանի արտգործնախարարության դերը, ես գիտեմ, որ սա կարող է ունենալ այսպես էթիկայի խնդիր կամ, բայց ընդհանուր առմամբ, եթե պիտի խոսելու լինենք, անելիք ուներ, որ չարվեց ասես։ Ինձ թվում է այս 4 օրվա պատերազմից, եթե ուզում եք այսպես անվանել, հիմա գիտեք, ժուրնալիստները պիտի մին լավ սիրուն գիտակ մտածեն կամ ձևակերպում տան։ Ինձ թվում է պետական մարմինները և հասարակությունը իրենք ակտիվ գործեցին և կազմակերպած է աշխատում ամեն օղակ։ Ինչ կոնկրետ վերաբերում է արտաքին գործերի նախարարությանը, իրենք փորձեցին կապեր հաստատել տարբեր կազմակերպությունների հետ, միջազգային կառույցների ղեկավարների հետ, արտգործնախարարների հետ, ուրիշ երկրների, փորձեցին բացատրել իրավիճակը և տալ սեփական գնահատականը։ Նաև հետաքրքիր էր, որ երևի նաև արտգործնախարարության մասնակցությունը կար անկասկած դրա մեջ, այդ հանդիպումը, որ տեղի ունեցավ Հայաստանի նախագահի և ԵԱՀԿ դեսպաների միջև, և 3 հստակ մեսիջ ուղարկվեց ԵԱՀԿ անդամ պետություններին, սա էլ եմ ես կարևոր քայլ գնահատում, բայց նաև արտգործնախարարությունը դեռ անալիք ունի, գիտեք, որ հիմա պետք է իրենք մեր արտաքին գործերի նախարարության հետ Արցախ պետք է միասին պատրաստեն փող օգնության մասին պայմանագիրը, և դա եթե արագ լինի, որակյալ լինի, սա ևս մի դրական քայլ կլինի արված արտաքին գործերի նախարարության կողմից։ Վերջին հարց, առաջ շարժվելով, հա, ինչ դասեր ունենք քաղելու այսպիսի ճգնաժամային իրավիճակներում, ասվեց արդյունք, արդեն նշեցիք, որ միշտ ուղություններով փաստորեն բավականին կազմակերպված աշխատել է, բայց յուրաքանչյուր նույնիսկ լավագույն պարագայում սովորելու բան ունենք, մտածելու բան ունենք, ինչ հիմնական ուղություններով մտածելու, վերանայելու և առաջիկայում այսպես ասենք ավելի ճիշտ կամ ավելի լավ աշխատելու գործ ունենք։ Հա, հիմա քանի որ կարելի ասել 1 օրը անցել այս ամենից հետո, դժվար է միանգամից բոլոր հարցերի շուրջ գնահատական տալ կամ ինչ-որ բան, երևի որոշ ժամանակ է պետք այս ամենը մարսելու, հասկանալու, բայց որ դրա անհրաժեշտությունը կա, դա միանշանակ է, որ մենք պետք է դասեր քաղենք, ճիշտ է, հաջողվել է կանխել, նաև լարատվական դաշտում հաջողություններ ունեցանք, մեր հայկական, հայաստանյան կամ արցախյան, ընդհանրապես հայկական այդ սոցիալական ցանցերի օգտատերերը իրենց ճիշտ դրսևորեցին, կար թեմա հայնասիրության այսպես բարձրալիք, այս ամենը կարևոր է, բայց նաև անշուշտ պետք է վերլուծել ամեն ինչ, ամեն ուղղությամբ, թե ռազմական, թե քաղաքական, թե լրատվական, թե բոլոր կառույցների անելիքները ինչ չափով է կատարվել և այլը, որովհետև նման իրավիճակ կամ ավելի բարդ իրավիճակ կարող է դեռ լինի, և մենք պետք է այդ ամենին պատրաստ լինենք, և սա ինչ-որ առումով այս իրավիճակը մենք պետք է ճիշտ գնահատենք և հետևություններ անենք։ Շնորհակալություն, պարոն Մալյան, շնորհակալություն, ես էլ եմ շնորհակալ։